Վերջին 1 ամսում 8 դիմոր է մահացել բանակում, ոչ հակառակորդի կրակոցից։ 2-ինը պաշտոնական վարկածի սpanել են ծառայակիցները, 3-ը ինքնասpan են եղել, 1-ը հոսանքահարվել է, 2-ը զինվորել նախորդին զոհվեց ինժիներական աշխատանքներ անելիս, ճանապարհի կառուցման նպատակով պայթեցման հետևանքով։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը նման վիճակագրություն չի հիշում։ Ինչ են ցույց տալի այս մահերը։ Կա բարե փոխում, որևէ մեկի մոտ կարող է կասկած առաջանալ թեoverline փոխում արվում է թե չի արվում։ Ինքնասպանության հասցնելու գործերով մեղադրվում են ծառայակիցներ, երբեմն վերադաս զինվորականներ։ Ժաննա Ալեքսանյանն ասում է գործերը որպես կանոն ապարտակվում են ինքնասպանության վորակումները հաճախ կեղծ։ Քյարամյանը առհասարակ վարչապետի ամենավստահելիներից մեկը ինքը չարաշահում է պաշտոնը, ասիկա ինչ ուզում այն էլ ասում են ինչ ուզումի վարկած են ներկայացնում այնքան ենք մենք արել այդ գործերը մոտ 3 տասնյակ ինքնասպանություն وراակված գործեր որ որևէ մեկը չի եղել ինքնասպանություն հասկանում եք եւ օրինակ երկու կրակոց ճակատից وراակված է ինքնասպանություն երկու ընդ որում ասում են որ մի հատ կրակ էլա ձենքը գցել է հետո տեսելա որ չի մահանում ճակատից կրակոց ինքնազիքով ակա 40 կրակել երկու կրակոցը որակել են քնասպանություն ասենք այս մարդուն ոչ կարելի է պահել այդ պաշտոնին տարեսկզբին 15 զինվորի կյանք խլած հerdեհից հետո բանակում նորից զինվորներ են զոհվում էլեկտրահարումից տեխնիկական փայթեցումներից դրանից հետո չփոխել որևէ բան չանել հասկանում եք ասենք այդ 15 դա նույնիսկ չգիտե բառը չունեմ ասելու Իրալ հաջորդող մի քանի արյունալի դեպքերից հետո Սուրեն Պապիկյանը օգոստոսի վերջին խորհրդակցությունն է հրավիրել խիստ ցուցումներ տվել, անհետաձգելի միջոցառումներ ու ուսումնասիրություններ անել արատավոր բարքերը վերածելու համար։ Զոհերի ընտանիքերին պաշտանության նախարարը ի՞նչ айցելել, հրաապարական խոսք չի ասել։ Իսկ դիտակցումն է, որ պաշտանության նախարարի պաշտոնը դա շատ կարևոր մի պաշտոն է, նա պատասխանատվություն առաջին հերթին դա պատասխանատվությունն է։ Դու Այդ խղճուկ քրակ ընտանիքների տղաներին որ խլում է կյանքերը։ Դու գնացել ես զորավար մասով, մյա տեսնես ի՞նչ է կա, քիչ չի հետ կտրկրում, որ ասենք մեկ տասնյակ, արդեն 60-ը զովն ենք այս ատարի սկզբից մինչև հիմա։ Ի՞նչ է կմտածում։ Այդ աստիճանի անտարբերություն։ Մի դեպ հայկական կողմը ոչ որըս չի megen նաբանել, արդյոք ադրբեջանական Անոթաչուի հարվածի պատճառով էր վայոցձորի։ Մարտիրոս գյուղում խոշոր հrdը Ադրբեջանը ընդդում է որ այդ հատվածում հայկական զինվորական մեքենա է շարքից անել Երևանը միայն նշում է որ զոհեր ճունի